ԱՄՆ-ի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը ասել է, որ եթե Մոսկվան դիմի միջուկային գործողությունների, ապա ԱՄՆ-ն պատրաստ կլինի դիմելու վճռական պատասխանի։ Սալիվանը նման խոսքերով հանդես եկավ այն բանից հետո, երբ անցած չորեքշաբթի օրը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց 300,000 զինվորականների զորակոչելու մասին, միաժամանակ սպառնալով օգտագործել իր խոսքերով ասած բոլոր հասանելի միջոցները Ռուսաստանին պաշտպանելու համար։ Եթե Ռուսաստանը հատի այդ գիծը, դրա հետևանքները կլինեն աղետալի։ ԱՄՆ-ն խստորեն կպատասխանի, ասել է Սալիվանը NBC-ին տված հարցազրույցում։ Թե որն է այդ ուժեղ պատասխանը, կիրակի օր անցկացված հարցազրույցի ժամանակ Սալիվանը չմանրամասնեց, նա ասաց միայն, որ ԱՄՆ-ն Մոսկվային մանրամասն կերպով է ասել, թե դա ինչ է նշանակում։ Պուտինը դեռևս չի հրաժարվել Ուկրաինայի ժողովրդին վերացնելու իր մտադրությունից, հետևաբար ենթադրում ենք, որ նա կշարունակի պատերազմը, իսկ մենք էլ պետք է շարունակենք Ուկրաինային տրամադրել զենք, զինամթերք, հետախուզական տվյալներ, ասել է Սալիվանը։ Նման հայտարարությամբ է հանդես եկել նաև պետքարտուար Էնթոնի Բլինքենը, ում խոսքերով ԱՄՆ-ն հրապարակայնորեն և մասնավոր կերպով Ռուսաստանին հասկացրել է, մեջբերում եմ դադարեցնել Ուկրաինական հակամարտությունում միջուկային զենքի մասին խոսակցությունները։ Շատ կարևոր է, որ Մոսկվան մեզնից լսի և մեզնից իմանա, որ հետևանքները սարսափելի կլինեն։ Մենք դա շատ պարզ ենք ասել, նշել է Բլինքենը CBS News-ի 60 րոպե շոուին տված հարցազրույցում։ Միջուկային զենքի օգտագործումը աղետալի ազդեցություն կունենա այն երկրի վրա, որը օգտագործի դրանք, ասել է նա։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին պատմել է, թե ինչպես են ռուսները ստիպում գրավյալ հատվածներում անցկացվող հանրաքվեի ժամանակ այստեղ բնակվող ուկրաինացներին քվեարկել հոգուտ Ռուսաստանին միանալուն։ Պուտինը գիտի, որ պարտվում է պատերազմում, ասել է Զելենսկին և ավելացրել, որ այդ պատճառով էլ նա փորձում է իր ժողովրդի համար գտնել ինչ-որ արդարացումներ, իսկ նրանք, ովքեր հրաժարվում են մասնակցել քվեարկությանը, խիստ հաշվեհարդարի են ենթարկվում ռուսական ուժերի կողմից, ասել է Զելենսկին։ Զելենսկին հայտնել է մտավախություն, որ անելանելի այս վիճակում Պուտինի Ռուսաստանը կարող է դիմել միջուկային զենքի։ Նա ցանկանում է վախեցնել ողջ աշխարհին, սրանք նրա միջուկային շանտաժի առաջին քայլերն են։ Չեմ կարծում, որ նա բլեֆ է անում, ասել է Զելենսկին, սակայն աշխարհը դեռևս զսպում է նրան և պետք է շարունակի այդ ճնշումները թույլ չտալու համար միջուկային զենքի կիրառում։ Ուկրաինացները միասնական են ընդդեմ Պուտինի, նույնիսկ ավելի միասնական, քան խորհրդային միությունից անկախանալուց հետո անցած 31 տարիների ընթացքում որևէ ժամանակ, ասել է Ուկրաինայի նախագահը և ավելացրել է, որ ռուսները ցանկանում են ներսից ապակայունացնել Ուկրաինան, ինչը նրանց երբեք չի հաջողվելու, քանի որ ուկրաինացների միասնականության պատնեշը շատ է ամուր։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը երկու շաբթի օրը տեղեկացրել է, որ Ռուսաստանում զորակոչված առաջին ջոկատները արդեն հասնում են ռազմակայաններ, երբ Ռուսաստանը կանգնած է այդ զորքերին նախապատրաստելու հարցում ադմինիստրատիվ և նյութատեխնիկական բազմաթիվ մարտահրավերների առջև։ Զորակոչված զինծառայողներից շատերը արդեն մի քանի տարի է չեն ստացել ռազմական պատրաստություն։ Այն շտապողականությունը, որով Ռուսաստանը սկսել է մոբիլիզացիան, հուշում է, որ զորակոչված զորքերից շատերը կտեղակայվեն առաջնագծում նվազագույն պատրաստվածությամբ։ Այս ընթացքում Ռուսաստանի ամբողջ տարածքում տղամարդիկ, ովքեր դեմ են Պուտինի պատերազմին և չեն ուզում դառնալ զավթիչ պատերազմի զոհ, դիմում են Ռուսաստանից հեռանալու ամեն մի քայլի։ Եվ Կրեմլը արդեն ստիպված է ընդունել պահեստայիններին զորակոչելու հարցում թույլ տրված սխալները։ Պուտինի հավատարիմ խոսնակը ընդունել է, որ եղել են հրամանագիրը խախտելու և անգամ զինվորական որևէ փորձ չունեցող անձանց ռազմաճակատ ուղարկելու դեպքեր, իսկ այն, որ Կրեմլը այս պահին ընդունում է սխալներ, խոսում է իր օգտիրող քաոսի մասին, քաոս, որի ընթացքում մեծաթիվ փորձագետներ են հայտնում այն կարծիքը, որ Պուտինն իրականում ունի մինչև 1 միլիոն մարդ զորակոչելու մտադրություն։ Նրանք մատնանշում են այն հանգամանքը, որ զորակոչի հրամանագրում չի նշվում պահեստայինների ստույգ թվի մասին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова